Բարև ձեզ, մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ ազդեցության քարտեզները փոխում են բոլոր հնարավոր եւ անհնար մեթոդներով եւ միջոցներով։ Ռազմական գործողություններից մինչև հիբրիդային պատերազմներ, ներպետական ընտրություններից մինչև միջպետական կոմունիկացիաներ։ Հայաստանը հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, երբ ցանկացած բարձրաստիճան պաշտոնյայի այց, ստորագրված փաստաթուղթ, արտաքին աշխարհից հնչած կոշտ հայտարարություն, այս ամենը կարող են փոխել ոչ միայն արտաքին հավասարակշռությունները, այլև ներքաղաքական տրամադրությունները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի այցը, ստորագրվող փաստաթղթերը, Ռուսաստանից հնչող կոշտ հայտարարությունները, տնտեսական սահմանափակումները, ընտրական գործընթացի բացահայտումները, հետընտրական զարգացումների, ասպես ասած, պերևարոտային պատումները, սրանք տարբեր իրադարձություններ չեն, սրանք նույն գործընթացի տարբեր օղակներն են։ Այսօր փորձելու ենք հասկանալ, թե ով ինչ շահ է սպասարկում, ով ինչպես է փորձում ազդել եւ միջամտել Հայաստանի ընտրություններին եւ որքանով է դիմադրողունակ Հայաստանը, որքանով է պատրաստ լինել խաղացող եւ ոչ թե խաղադաշտ։ Այս հարցերի մասին ենք զրուցելու առաջիկա 30 րոպեների ընթացքում, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, որտեղ համադրում են փաստերը, կարծիքները, գնահատականները եւ կանխատեսումները։ Զրուցակիցս վերլուծաբան Ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ Հովսեփ Խուրշուդյանն է, բարև ձեզ, պարոն Խուրշուդյան։ Սկսենք ամենաթարմ իրադարձություններից։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի այցը տարածաշրջան Հայաստան։ Ինչ է սա պարզապես դիվանագիտություն, թե տարածաշրջանի նոր ճարտարապետության եւս մեկ ազդակ, եւս մեկ վկայություն, եւս մեկ ապացույց։ Ռուսաստանի հիբրիդային սպառնալիքների խորապատկերին դա ուղի աջակցություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը եւ այսպես ազդակ նաեւ Կրեմլին, որ Միացյալ Նահանգները այստեղ ունի շահեր եւ պատրաստվում է այդ շահերը պաշտպանել։ Եվ այդ իմաստով, քանի որ այդ շահերը համընկնում են Հայաստանի Հանրապետության շահերի հետ եւ բխում են նաեւ մեր ինքնիշխանության այսպես հզոր եւ զարգացած վիճակից, դա իհարկե շատ օգտակար այց է Հայաստանի համար եւ ոչ միայն այդ այցը, այլ ընդհանրապես այն աջակցությունը, որը հիմա Եվրամիությունն եւ Միացյալ Նահանգները ցուցաբերում են, հատկապես նաեւ Եվրամիությունը, նույնիսկ հիբրիդային սպառնալիքների դեմ աշխատող խումբ արդեն Հայաստան է եկել եւ համապատասխան տեխնիկա է բերել եւ չեմ զարմանա, որ շատ առումներով դա նպաստում է նաեւ այն բացահայտումներին, որոնք տեղի ունենում առցանց տիրույթում եւ այսպես ինտերնետի տարբեր կապի միջոցների լսումների միջոցով, Այդ աղմկահարույց բացահայտումներին մենք իհարկե կանդրադառնանք, բայց շարունակելով Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցի թեման, ինչու հենց հիմա արդյոք սա ուղիղ կապ ունի Հայաստանի ներքաղաքական նախընտրական իրավիճակի հետ, արդյոք սա նվազեցնում է իսկապես ռուսական ազդեցությունը, արդյոք սա Հայաստանի համար անվտանգային բարձիկ է, տնտեսական թե անվտանգային թե ինչ։ Իհարկե, բոլոր ձեր ասածները տեղ ունեն եւ նվազեցնում է Ռուսաստանի ազդեցությունը եւ հուշում է նաեւ հասարակությանը, որ Հայաստանի Հանրապետությունը այդ սպառնալիքների ներքո միայնակ չէ եւ նաեւ որոշակի ամրագրում է իր կարգավիճակի, Միացյալ Նահանգների կարգավիճակի տարածաշրջանում, ունենալով Հայաստանի պես ռազմավարական գործընկեր, ժողովրդավար որպես երկիր նաեւ Միացյալ Նահանգները պատահական չի, որ հիմնականում Հայաստանի վրա է իր շահեր ձևակերպելի շեշտադրում անում։ Միանշանակ կարող ենք ասել, որ Հայաստանը Միացյալ Նահանգների համար ռազմավարական գործընկեր է եւ Հայաստանը այս տարածաշրջանում Միացյալ Նահանգների համար ռազմավարական հենակետ է։ Եվ ստորագրել ենք այդ փաստաթուղթը, որով դա փաստաթուղթը շատ են ստորագրել ժամանակին հիմա։ Ամեն դեպքում Միացյալ Նահանգների հետ այն փաստաթղթերը, որոնք որ ստորագրվում են, դրանք գործում են։ Մենակ մի դրվագ կա, որ կարող ենք ասել չի գործել, դա Բուդապեշտի համաձայնագրերն են Ուկրաինայի հետ կապված, բայց էդ էլ չեն կարող լիովին ասել, որ չի գործում, որտեվ այն երաշխիքները, որոնք որ տրամադրել են գերտերությունները արևմտյան, իրենք հետևողականորեն հիմա պաշտպանելով Ուկրաինային։ Հիմա Հայաստանի մասով չեմ կարծում, որ այդպիսի լուրջ, այդ աշճանի լուրջ սպառնալիք կա հիմա Ռուսաստանի կողմից, որտեվ Ռուսաստանը ի դեպ հիմա ինչքան էլ որ այս սպառնալիքները փորձում է իրագործել պատժամիջոցների ձևով,
ոնց որ տարբեր ապրանքատեսակների վրա ինչ որ մանր-մունր պատժամիջոցներն են, որոնք կարող են գումարային մի քանի միլիոնի վնաս տալ ընդհանրապես Հայաստանին, բայց աղմուկը շատ ավելի մեծ է, հա։ Շատ հազար անգամ ներողություն, բայց պիտի ընդհատեմ, մենք Ռուսաստանին, Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին, Ռուսաստանից հնչող հայտարարություններին եւ ձեռնարկած քայլերին, այդ թվում եւ տնտեսական կանդրադառնանք, բայց Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցի թեման շարունակենք։ Այցը իհարկե ունի նաեւ կոնկրետ նպատակներ, փաստաթղթեր են ստորագրվելու, կարծում եմ թե միջուկային համագործակցության վերաբերյալ, որի վերաբերյալ արդեն մի քանի օր առաջ եղավ համապատասխան հայտարարություն եւ տեղեկատվություն, թե տրիպի վերաբերյալ որոշակի առաջընթաց է արձանագրվել եւ գուցե ինչ որ բան էլ այդ ուղղությամբ ստորագրվի, բայց հենց այն որ դա տեղի ունենում ընտրությունների նախաշեմին, իր հիմնական շեշտադրումը հենց դա է, որ աջակցում է Հայաստանի ինքնիշխանությանը եւ անկախությանը, իսկ դուք գիտեք նաեւ, որ եթե հանգարց այն ծայրահեղ սցենարները փորձեն գործադրել, որը ամենակիչ հավանականն է, հա, այն 1% էլ չկա, Ռուսաստանից նկատի ունեմ, ինչ որ ռազմական էսկալացիա եւ այլն, ոնց որ հիմա տարբեր արտասահմանում փորձագետներ նշում են որպես տարբերակ, այդ դեպքում բնականաբար Միացյալ Նահանգների խոսքը շատ կարևոր է լինելու, ուղղակի նման բան նույնիսկ չմտածելու ուղղությամբ։ ուղղությամբ։ Մեր զրույցը գնում նորից հասնում է մինչև Ռուսաստան, բայց մինչև Ռուսաստան հասնելը դարձյալ պետքարտուղարի այցի հետ կապված թրիպի մասին նշեցիք։ Թրիպի թեման այս նախընտրական շրջանում շատ է շահարկվում, շատ է խոսվում, ոմանք ասում են, որ դա վնաս է, ոմանք ասում են, որ դա անիրագործելի է եւ այլն եւ այլն։ Թրիպը իրենից տնտեսական ծրագիր է նշանակում, թե նաեւ իսկապես այդ տարածաշրջանային վերաձևումների գործոն եւ ազդակ է նորից։ Սա մեկ եւ երկրորդը ինչքանով է իրացվելի հաշվի առնելով տարածաշրջանի լարվածությունը մեծ հայտնի Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև։ Տրիպը դարձնում է Հայաստանը գլոբալ աշխարհաքաղաքական առանցքային երկիր տարածաշրջանում, որը փաստորեն արդեն իր դիրքով լինելու է բոլոր հիմնական արևմուտք-արևելք ճանապարհների վրա։ Միջև այդ մենք մեկուսացած էինք եւ դրա համար էլ խնդիրներ ունեինք, այդ թվում Արցախյան պատերազմը։ Իսկ հիմա այդ մեկուսացումից դուրս գալով եւ բերելով ստեղ նաեւ խոշոր տերությունների շահեր, ինչպես է Միացյալ Նահանգների Եվրամիության շահերը, այդ ճանապարհների մասով մենք դառնում ենք ըստ էության լուրջ խաղացող աշխարհաքաղաքական կշիռ ունեցող մի պետություն, որի հետ նաեւ արդեն շատերը հաշվի են նստելու ինչ-ինչ ուրեմն ներգրավում ունենալու ակնկալիքով գոնե տրանսպորտային ուղիներով օգտագործելու, հա։ Որևէ արտատարածաշրջանային միջանցք հազար անգամ ասվել է, չկա այդ տրիպի տակ, դա լինելու Հայաստանի սուվերեն տարածքով, սուվերեն ենթակայության տակ գործող ճանապարհ, ընդհանրապես տեխնիկական սպասարկում են իրականացնելու Միացյալ Նահանգների ուրեմն կողմը եւ շահույթն էլ ըստ ներդրումների համապատասխանաբար, քանի որ մեծ մասը ներդրումների անելու է Միացյալ Նահանգները, բնականաբար շահույթն է ստանալու է ինքը, բայց մեր հիմնական շահույթը նույնիսկ նյութական չի լինելու այնքան, ինչքան լինելու է քաղաքական, որտեղ այդտեղ ամրագրելով մեր կշիռը, մենք մյուս մեր տարածքները ամբողջ Հայաստանի Հանրապետության կարող ենք զարգացնել ներդրումների միջոցով։ Հիմա տեսեք արդեն վարչապետի կայքում դրվել է ըստ էության հայտ ներկայացնելու հրավեր բոլոր ներդրողների համար, այդ թվում Եվրամիությունից մի տարի ժամկետով հնարավորություն է տրվում ներկայացնել խոշոր ներդրումային ծրագրեր կառավարությանը ի քննարկում։ Դա գործընթացի սկիզբն է իհարկե։ Իրացվելիության մասին խոսելիս ես էլ նշեցի, ընդհանրապես քաղաքական դաշտում այդ մասին շատ է խոսում Իրանի գործոնը, Իրան-Միացյալ Նահանգների լարվածությունը, չեք տեսնում վտանգ չկա, այդպիսի վտանգ, որ Հայաստանը հայտնվի Միացյալ Նահանգներ-Իրան դիմակայության ճնշումների ներքո։ Միշտ այդ վտանգը կա, բայց քանի մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները արդեն կարգավորում են հարաբերություններ Իրանի հետ եւ այս թնջուկը հանգուցալուծման է մոտենում եւ ըստ էության կլինեն նաեւ պայմանավորվածություններ թե միջուկային զենք չարտադրելու ուրեմն պարտավորությունների տեսակետից Իրանի կողմից եւ թե նաեւ ներդրումներ Իրանում արդեն կբացվի հնարավորություն, որ Իրանը որոշակի այդ պատժամիջոցների տակից դուրս գա, դա մեզ համար եւս շատ կարեւոր զարգացում է, որտեղ եթե Իրանն էլ դուրս է գալիս մեկուսացումից եւ վերանում է Իրանի մասնատման նաեւ վտանգը,
ուրեմն հսկայական շահաբաժին է ստանալու այդտեղից նաև Հայաստանը, որովհետև բաց Իրանը, ներդրումներ ներգրավող Իրանը նաև տարանցիկ հարմար ուղի է լինելու արդեն հյուսիս-հարավի համար, որը ոչ պակաս կարևոր է Հայաստանի համար եւ ըստ էության այդ խաղաղության խաչմերուկը այդպես կյանքի կկոչվի։ Իրանի մասին խոսեցինք, Միացյալ Նահանգների մասին նշեցիք, իսկ որն է Ադրբեջանի եւ Թուրքիայի շահը, որն է մեր շահը, մեր շահերի հետ մեկտեղ արդյոք ռիսկեր ունենք կոմունիկացիոն կախվածության մեջ ընկնելու Ադրբեջանի Թուրքիայի։ Բացառապես ոչ, բացարձակապես, որովհետև ավելին ասեմ, Թուրքիայի հետ մեր շահերը նույնիսկ ավելի են համընկնում, քան Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը այս հարցում, որովհետև Թուրքիան շահագրգռված է, որ միջին միջանցքը կամ գլոբալ դարպասները տարբեր երկրներ տարբեր կերպ են անվանում, կամ մեկ ուղի մեկ գոտին, ոնց որ Չինաստանն է անվանում, հա, ուրեմն միջին միջանցք ամերիկացիներն են անվանում, գլոբալ դարպասները եվրոպացիները, անցնի Թուրքիայի տարածքով։ Իսկ Թուրքիայի տարածքով անցնելու համար այն պետք է անցնի Հայաստանի տարածքով։ Դա բացարձակապես միայն ճանապարհի երկաթգծի մասին չի, նաև գազատարի, նավթատարի, այդ ամեն ինչի մասին է։ Իսկ Ադրբեջանը ունի երկու տարբերակ, այլընտրանք ունի, ինքը կարող է հանգիստ զարգացնել ավելի, ուրեմն Վրաստանով, Սևծովով դեպի Եվրոպա տանող ճանապարհները։ Եվ եթե այստեղ փակ մնա, Հայաստանի հարցը չլուծվի եւ Հայաստան չդառնա այդ միջանկյալ երկիրը ճանապարհների եւ Թուրքիան էլ ըստ էության դուրս մնա, ուրեմն Ադրբեջանը հանգիստ այդ հոսքերը կարող է ուղղել դեպի Անագլիա եւ այնտեղից Անագլիան էլ դեպ հարցը դեռ երբ կկառուցվի, դա ուրիշ բան է, բայց կան ուրիշ նավահանգիստներ, Պոցին, Բաթումին եւ այնտեղից արդեն Սևծովով ուրեմն Եվրոպա։ Այդ իմաստով մենք տեսնում ենք Թուրքիայի նաև շահագրգռությունը եւ այս ճանապարհը, որ բացվեց Վրաստանով միջանկյալ տարբերակ Ես սպասում եմ ավարտեք դրան գայինք արդեն։ Հա, դրա շարունակությունն է։ Ես ուրիշ մի բան ասեմ կարևոր։ Ուրեմն ես հետևում եմ նաև ադրբեջանցի էքսպերտների տարբեր հարցազրույցներին եւ իրենց նյութերին, որ հրապարակում են, իրենց մոտ Հայաստանում տեղի ունեցած դիվանագիտական ֆորումից հետո, Երևան դիալոգ, հա, Երևան երկխոսությունից հետո, կար այսպես բավականին մեծ մտահոգություն եւ անհանգստություն, որ Թուրքիայի ներկայացուցիչը Հայաստանում ընդհանրապես իր խոսքում որևէ կերպ չանդրադարձավ Ադրբեջանին, նույնիսկ մի բառ Ադրբեջան չի ասել, ավելին շատ սառն է մոտեցել, այն էլ իրենք են մոտեցել իրեն, կուլուարներում շատ սառն է արձագանքել, ուղղակի բարևել է եւ այդպես բաժանվել են, եւ իրենք այսպես շոկի մեջ էին, այս ինչ է կատարվում։ Իրականում Թուրքիան շատ անհարմար վիճակի մեջ է հայտնվել Ադրբեջանի այդ ամեն անգամվա այդ ճնշումների եւ պայմանավորվածությունների, հին պայմանավորվածությունների չարաշահումների պատճառով, որովհետեւ ասում է ստորագրեք ավարտեք այդ խաղաղության պայմանագիրը, եթե դուք դրա հետ եք կապում մեր ճանապարհների եւ սահմանների բացելը, որտեղ մենք խնդիր ունենք, եթե մենք չենք բացում ճանապարհները, Հայաստանը մնում է ռուսական ազդեցության տակ, եւ այդ ամեն ինչը Թուրքիայի շահերից չի բխում, որտեղ այդ լոգիստիկ շղթաների ճանապարհներն է, ուրեմն չեն գործելու եւ Թուրքիան իր շահաբաժինները չի ստանալու։ Ինչ եթե Ադրբեջանը այնպես երկու ոտը մի կոշիկի մեջ դրել է, թե համանadությունը փոխեք, թե չէ, բան չեմ միջև չփոխեք, չեմ ստորագրի, ուրեմն բանը խաղաղության պայմանագիրը վերջնական, հա։ Դրա համար հիմա թուրքերը գտան այսպես շրջանցիկ ճանապարհ, կամաց-կամաց Վրաստանի միջոցով էլ շատ մեծ տարբերություն չկա, հատկապես հաշվի առնելով, որ վերականգնել ժամանակ է պահանջելու Կարս-Գյումրի երկաթգծի, իսկ արդեն գոյություն ունեցող օգտագործել համիք երկար ճանապարհ կանցնի, բայց այդ առևտուրը կկարողանա։ Հիմա Ախալքալակ Կարս երկաթուղին այն որ բացվել է Հայաստանի համար, Հայաստանի արտահանումների եւ ներմուծումների համար, սա համարում եք իրական տնտեսական հնարավորություն, թե ավելի շատ քաղաքական, այսպես PR-ի նման բան Ռուսաստանին ցույց տալու համար։ Չէ, իրական հնարավորություն է, ավելին ասեմ, այդ երկաթգիծը օգտագործվել է Հայաստանի կողմից, բայց միջնորդավորված վրացական ընկերությունների միջոցով, որովհետև մենք ոչ ծագման երկիրը կարող ենք նշել Հայաստանը, երբ որ այդտեղ ապրանք ենք, ոչ էլ ուրեմն ժամանելու, այսինքն վերջնական այդ ստացման երկիրը կարող ենք նշել, եւ արանքում միջնորդ վրացական ընկերությունները ահագին այսպես վենա են մտնում, փող են աշխատում։ Հիմա դա չկա, ուղիղ առևտուր մենք կարող ենք անել, ընդհանրապես տարանցման այդ վճարները վճարելով եւ դա բնականաբար էապես բարելավելու է մեր ապրանքների Եվրոպա արտահանելու հնարավորության այդ դաշտը կստեղծի եւ նաեւ դրսից ներմուծող ապրանքները կեժանանան,
շատ դեպքերում եւ այստեղ էլ պետք է իհարկե ուշադիր լինել, որ նաեւ մեր արտադրողները շատ չտուժ են դրա պատճառով։ Հիմա վերադառնանք արդեն գնանք դեպի Ռուսաստան, հայ-ռուսական հարաբերությունները, Ռուսաստան եւ Հայաստանում կայանալիք ընտրություններ, վերջին շրջանում տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում, կոշտ հայտարարություն, նախ կոշտ հայտարարություններին անդրադառնանք, հետո տնտեսական քայլերին, ինչի մասին են, ինչու հիմա, ինչ է ուզում, ինչի է փորձում հասնել Ռուսաստանը տարբեր մակարդակի, ավելի ճիշտ բարձր հիմնականում բարձր մակարդակի պաշտոնյաների այդ կոշտ հայտարարություններով փոքր հատարից հետո շարունակենք։ Կվերադառնանք վարքյաններ անց։ Հիշեցնեմ, սա Ազատ Ռուսնեֆրի նյուզի եթերում, ես զրուցում եմ վերլուծաբան Ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Մենք հասանք հայ-ռուսական հարաբերություններին ընդհանուր առմամբ եւ Ռուսաստան-Հայաստան ընտրություններ մասնավորապես այդ համատեքստում նաև կոշտ հայտարարություններ եւ տնտեսական սահմանափակումներ, ինչ դիտարկումներ ունեք, ինչ է ուզում հասնել Ռուսաստանը։ Հիմա մտահոգությունը հիմնականում այն է, որ հետընտրական խժդժություններ կկազմակերպեն Կրեմլից, որտեղ իրենք տեսնում են, որ իրենց հովանավորյալ այդ խամաճիկները տանուլ են տալիս եւ նույնիսկ արդեն վտանգ կա, որ չեն էլ անցնելու, չեն հաղթարելու այդ շեմը։ Նու անցնելը կախված կլինի թե քանի ուժ կարողանան հաղթահարել այդ շեմը եւ արդյոք ստիպված չի լինի օրենքի ուժով էլի ինչ որ մեկին ուրեմն կենտրոնական տրական հանձնաժողովը նույնիսկ շեմը չհաղթահարելու մտցնել ոնց որ անցած անգամ հանրապետական կուսակցությունը եղավ։ Բայց համենայն դեպս IRA-ի վերջին հարցումները ցույց են տալիս, որ ռիսկային է արդեն թե ուժեղ Հայաստանի շեմ հաղթահարելը, որտեղ իրենց պետք է 8%, իրենք 7% են ունեն այս պահին, իսկ նվազել է իրենց վարկանիշը 12-13%-ից հասել է 7%-ի եւ նույնը վերաբերում է Քոչարյանի կուսակցությանը, ընդհանրապես դա 8%-ի ապրանք չի են, որ ասում է 5% էլ կարծեմ չունեն արդեն ըստ հարցումների եւ նույնը Բարգավաճ Հայաստանը կուսակցություն որպես 4% պիտի հավաքի, բայց ինքը 2% ունի։ Այստեղ է լավ, որ այստեղ կարծես մրցակցային լուրջ դաշտ կա, իրոք ժողովրդավարական նաեւ ընդդիմադիր որևէ ուժ կարողանա ավելի շատ հավաքել, քան Ծառուկյան Գագիկը եւ այդպես գոնե ազգային ժողովում կունենանք երրորդ գոնե ֆրակցիան հնարավորություն կլինի։ Այդ դեպքում մոտավոր քաղաքական այս ներկապնակը ներկայացված կլինի, հա, բալանսավորողները, ռուսամետներ, արևմտամետներ։ Բացի դրանից, եթե երրորդ ուժ հնարավորություն ստանա արդեն հաղթահարել այդ շեմը, իշխանությունները արդեն կկարողանան այդ երկուսից մեկի գրանցումը չեղարկել համարել, հատկապես խոսքը ուժեղ Հայաստանին է վերաբերում, որ համատարած կաշառքներ է բաժանում, չնայած հիմա Քոչարյանի կուսակցություններն էլ է, դաշինքն էլ է, ասենք բանանում, կաշառք բաժանում արդեն բռնվել են մի երկու դեպք, հա, Ծառուկյանինն էլ։ Դե ձեռները սովոր են, որ ասում է, դա ուրիշ տարբերակ էլ չկար։ Հիմա բայց ուրիշ պահ է, տեսեք, ինչ հակառակ էֆեկտ ունեցավ իրենց այդ կաշառք բաժանելու պատմությունը։ Երբ որ Սամվել Կարապետյանը դեռ չէր խոսել եւ այսպես աուրա կար, հա, ի շուրջ, որպես մեծալուրջ բիզնեսմեն, 4 միլիարդ եթե ունի հաստատ լուրջ մարդ է եւ այլն, ես սկսեց խոսել, տեսանք, որ ցենց չի տեսել պատից կախ, տեսել է ճակտից կախ վիճակն է։ 90-ականներին ես իմ ինչ վիճակներով սրանք կաշառք տալով պատվերներ ստանալով ռուսական այդ բանից հարստություն ակուտակել դիզել, բայց ոչ նորմալ հայերեն խոսալ գիտի, բայց հələ այդ մի կողմ, ընդհանրապես լոգիկայի հետ կապված խնդիրներ չի կարում նորմալ, ասենք, մտքերը իրար շարադրել, իրար կապել։ Եվ մարդիկ դա տեսնում են, ասում են՝ մի րոպե, էսեր են օլիգարխ, լուրջ, մեծալուրջ, չէ՞։ Այդ մեկ, երկրորդը խնդիրը այն է, որ երբ որ մարդիկ նույնիսկ առանց ոչ մի բան ինչ որ դեռ շարունակում են ինչ որ մարդիկ թեկուզ այդ 7%-ներ ինչեր, հա, ասել որ լավ, իրենք ընտրենք, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները ավելի զարգանա եւ այլն, դեպս ռուսամետներ են ունեն, չէ՞։ Բայց իրանք էլ ասում են՝ մի րոպե, բայց եթե մենք իրան պատրաստվում ենք ընտրել, բայց բաժնում է ինքը իր ընտրողներին կաշառք է բաժում, նորոք բավականին բարձր 200-ից 400,000 մինչև 500,000։ Մեզ այդ կաշառքը ոչ մեկ չի առաջարկել, ինչի՞ պիտի գնանք ընտրենք։ Բայց իրենց էլ ոչ մեկ չի կարող հասնել, որովհետեւ Սամվել Կարապետյանի իշխանություն չի, որ երաշխավորի այդ բոլոր տասովշիկներին, որ իրենց ոչ մեկ չի բռնի, չի հետապնդի, չի պատժի, ոնց որ ժամանակին Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի օրոքեր, որ համատարած էր այդ ընտրակաշառքի տարածումը եւ կարելի էր հասնել ցանկացած մեկին, ով պատրաստ է այսպես հոգին վաճառել եւ ձայնը իրենց տալ, հա։
Հիմա այդ քանի որ չկա, ընտրակաշառք ստացողների եւ չստացողների պայքարը, շահերի բախում է առաջացել եւ իրենց միայն ընտրելու են նրանք, ովքեր որ այդ կաշառքը ստացել են, բայց այդ կաշառքը բոլորին չեն կարող հասցնել։ Այդ է խնդիրը, տեխնիկապես հնարավոր չէ։ Բոլոր իրենց կողմնակիցների նկատի ունեն պոտենցիալ, որ կարող են իրենց ձեն տալ։ Այնպես որ այդ իմաստով, եթե իրենք հույս ունեին նկատի ունեմ Կրեմլում արդեն, որ այդ 3-ից մեկը ամենայն հավանականությամբ իրենք հույս ունեն, որ այդ ուժեղ Հայաստանն է, որ անհրաժեշտ ձայներից մի 2-3% էլ ավել ձայներ կունենա եւ այդ 2-3% իրենք կարողանան ուղղորդել այն մյուս 2-ին, որ նրանք ձայները չկորեն, չփոշիանան։ Հիմա արդեն ամեն մեկը պետք է մտածի ինքը գոնե ոնց անի, որ անցնի հաղթարի այդ շեմը։ Ու արդեն չի կարալու այդ 1-2%-ը պաստա Քոչարյանին, որ նա չփոշիանա կամ Ծառուկյանին, հասկանում եք ինչ տուպիկի առաջ են կանգնել իրենք։ Դրա համար էլ հիմա ավելի շատ խոսում են եւ մտածում են հետընտրական, այսինքն արդեն հույսները կտրել են, իմիջիալուց այս անցել փուրն են տալու, ոնց որ Ղարաբաղի էլիտային տվեցին, ճիշտ է ասում Արամ Սարգսյանը, շատ համաձայն եմ իր հետ, որ ասում է Ղարաբաղի էլիտային օգտագործեցին, հետո տեսան բանի պետք չեն, հանձնեցին Ալիևին։ Հիմա այս մարդկանց էլ հանձնելու են Նիկոլ Փաշինյանին, այսինքն իշխանությունների օրինական, ուրեմն ընթացակարգերով հետապնդմանը, որտեղ իրենքն էլ հետապնդման ենթակա են այս համատարած ընտրակաշառքների տարածելը մեկի կողմից, պետական հանցագործությունների շլեյֆը, որ գալիս է մյուսի հետևից, նաև թալանը եւ ապօրինի գույքը եւ այլն։ Այն երրորդն էլ չասած, հա, նախկին օլիգարխ եւ էլի այդ ամեն ինչի մեջ մեղսակից եւ սկսած նաև մարտի 1-ով իր մեղսակցությունը եւ նաև ունեցվածքի պահով եւ այդ ամբողջը հիմք է հանդիսանալու, որ իրավական ճանապարհով այդ իրեքին ընդհանրապես ոչ միայն մեկուսացնել, այլ իսպար վերացնել քաղաքական դաշտից։ Բայց ըստ շրջանառվող գնահատականների Ռուսաստանը ոչ միայն հիմնական խաղացողներ ունի, նաև պահուստային։ Հա, իմ համար էլ էր անակնկալ, փաստորեն Թաթոյանի այդ միասնության թևերն էլ է ֆինանսավորվում Ռուսաստանից եւ ըստ այդ տեղեկությունների համենայն դեպս հրապարակված եւ իմ համար ամենացավալին է, որ այդ կուսակցության մեջ են նաև ազգայնական համարվող դաշինք են կազմել իր հետ, չնայած պաշտոնապես չի այդ դաշինքը, հա, Շանթի թիմակիցները, կողմնակիցները, իմ կողմից շատ հարգված նաև մարդիկ կան այդտեղ, վստահ եմ իրենք տեղյակ չեն եղել դրա մասին, բայց ես սպասում եմ իրենց արձագանքին։ Գիտեք, հեշտ է ամեն ինչ ասել, որ այդ ամեն ինչը ֆեյք է, ամեն ինչը սուտ է, այդ բաների Սամվել Կարապետյանի տասովշիկների մեջ էլ կան մարդիկ, որ իրենք իրենց այսպես ուզում են համոզեն, որ դե այդ ամեն ինչը նախընտրական PR է, իհարկե այդպիսի բան չկա, ինչ կապ ունի նա Ռուսաստանի FSB-ի հետ եւ այլն, հա, բայց տենց չի էլի, եթե իրականության նայում են, նա չի որ մենք չգիտենք, որ FSB-ի հետ կապ չի կարող չունենալ միլիարդ կուտակած մարդը Ռուսաստանում միլիարդ կուտակած։ Ինք ասում ես կան տարի ես ոչ մի FSB-շնիկի չեմ էլ հանդիպել, չեմ էլ տեսել։ Հա, դե ասում դուք էլ ասեք այդ անեկդոտը գիտեք, չէ՞։ Հիմա այդ վիճակն է եւ ես կարծում եմ, որ շատ վտանգավոր է, երբ որ նաև այն կուսակցությունը, չնայած իրանք շանս չունեն նաև ըստ հարցումների, հա, այդ Թաթոյանի կուսակցությունը մի տոկոս է հավաքելու, բայց կապ չունի քաղաքական գործընթացի մեջ ներգրավել ռուսական փողերով, ընդ որում բավականին վտանգավոր խաղ է տանում։ Ինքը ի տարբերություն Քոչարյանի չի ասում, որ հա մենք պետքա դիտարկենք այդ Բելարուս-Ռուսաստանի միանալու հարցը եւ այլն, չէ, ինքը ասում է Տրիփին էլ է կողմ, ինքը ասում է բացնամարկ ինչ որ այո, եւ Եվրամիության հետ համագործակցության խորացնել, Միացյալ Նահանգները խորացնել, այսինքն ինքը այն էլեկտորատը, որ իրոք մտահոգ է Հայաստանով եւ պատկերացնում է ապագան, ուզում է իրենով անի, բայց վաղը ծառայեցնի դա Ռուսաստանին բնականաբար, չէ՞, եթե ինքը այնտեղից է ֆինանսավորվում, այնտեղի հրանգներն է պետք է կատարի։ Ինքը այդ իմաստով ամենավտանգավորն է այդ երեքի մեջ։ Այդ երեքը գոնե մենք գիտենք ովքեր են։ Իսկ ինքը ծպտյալ թաքնված էր ուզում ինչ որ բաներ անել ուրիշ դաշտում խաղալով։ Գիտեք, նախկինում ասենք մեկ բացահայտում, մեկ ձայնագրություն, մեկ չգիտեմ ինչ որ այդպիսի նորություն, այսպես աղմկահարույց բաներ, մենք անդադ շարունակում էինք խոսել, քննարկել, տարբեր դիրքերից նայել եւ այլն։ Հիմա այս վերջին օրերին այնքան շատ են այդ բացահայտումները, եւ տեքստային, եւ ձայնագրություններ եւ այլն եւ այլն։ Դուք այդ ամեն ինչը ձեզ համար սենսացիա է, անակնկալ, թե շատ սպասելի եւ իրենց բնույթով եւ ծավալներով։ Ուրիշ ինչ տարբերակ ունեին ինչ որ քաղաքական գործընթացների մասնակցելի այն ուժերը, որոնք որ միշտ սովոր են եղել այդ կաշառքով տալ առնելով փողը եւ այլն տասով կեքը բիզնեսը, իրենքն էլ բիզնեսմեն են։ Իրենքն էլ օլիգարխ են կամ եղել են օլիգարխ, այդ երեքն էլ։
Քոչարյանը իր նախագահության օրոքները ամենահարուստ մարդը, հետո Սերժ Սարգսյանը դառավ նախագահ, ինքը դառավ ամենահարուստ մարդը, այստեղ Հայաստանը տենց էր, ով ղեկավար էր, բոլոր ֆինանսական հոսքերը ուղղում էին դեպի իրեն։ Հետո հիմա այս մարդիկ հայտնվել են ժողովրդավարական միջավայրում, զգում եք, իրանք փորձում են ինչ-որ ընդօրինակել ժողովրդավարական մեթոդներ, գնում են մարդկանց հետ փորձում են շփվել, բաց այդտեղ հայտարարակ են ալնում, որտեղ մարդիկ իրենց չեն ընդունում։ Դրա համար էլ հենց 1000-ից մեկ մի հատ ինչ-որ լավ կազմակերպված, հենց մեկուսացնելով վտանգավոր հարցերը եւ այլն, ինչ-որ միջոցառում են կազմակերպում, հետո քան օրերով դա պատտացնում են։ Իսկ իրենց այդ պատումները ազդեցություն ունենում են, թե չէ։ Ասենք, եթե իշխանությունը վերընտրվի, Սյունիքին վտանգ է սպառնում եւ այլն, կամ եթե իշխանությունը ընտրվի, ապա Ռուսաստանը անպայման ճանապարհները կփակի եւ Հայաստանը տնտեսապես շատ վատ ցնցումների մեջ կհայտնվի։ Այ եթե մենք կանք իշխանության, ապա Ռուսաստանի հետ որևէ խնդիր չի լինի, անվտանգության հետ խնդիր չի լինի, անվտանգությունը արժանապատիվ խաղաղություն։ Ես ընդհանուր, այսպես տարբեր ելույթներից եմ վերցնում։ Ռուսաստանի հետ Հայաստանի առևտուրը երկկողմ է եւ երկկողմ շահավետ։ Ավելին ասեմ, Ռուսաստանի համար այդ առևտուրը ավելի շահավետ է, քան Հայաստանի համար։ Հայաստանը միայն ուղիղ Հայաստանից արտահանվող եւ ուղիղ Հայաստան ներկրվող ապրանքներից է ինչ որ օգուտ ստանում։ Մնացածը, որը զուգահեռ իմպորտ է, անկախ նրանից, որ սանկցիոն չի, հա, պատժամիջոցների տակ ընկած իմպորտ չէ, իմպորտ-էքսպորտ չի, բայց մեկ է Հայաստանի միջոցով է դա գնում, տեխնիկա է, հեռախոսներ եւ այլն Ռուսաստան։ Դրանից Հայաստանը գրեթե ոչինչ չի շահում։ Հա, գուցե ինչ-որ բիզնեսմեններ փող են աշխատում, բայց ոչ Հայաստանը, այնտեղ չնչին բան է հասնում Հայաստանին։ Իսկ Ռուսաստանը դրանից շահում է, որովհետև եթե դա չլինի Հայաստանից, պետք է տանեն միջինասիական ինչ-որ երկրներով զոռով այդ բանը շատ ավելի թանկ նստի իրենց վրա եւ շատ դեպքերում չկարողան անել եւ զրկվեն այդ ապրանքներից։ Նույնը արտահանմանն է վերաբերում շատ բաների, որը որ Հայաստանի միջոցով են անում։ Այնպես որ ես կարծում եմ, որ այս բոլոր պատժամիջոցների պատմությունները, որը ի դեպ շատ հեշտ հակադարձելի են, խմիչքները արգելում են, մեր արտահանեն, ռուսական օղիները արգելում են, եւ միանգամից այդ մեր խմիչքները հենց տեղում լավ էլ սպառվում են, մանավանդ այստեղ լիքը հիմա արտասահմանցի կա, իրանցի կա, այ նույն ռուսաստանցիներ շատ կան եւ այլն, հա, այլ ռելոկանտներ, որ հանգիստ այդ չի կորի այդ բանը խմիչքների մի զգալի մասը, մյուս մասն էլ ուրեմն եվրոպացիները ոնց որ Մոլդովային օգնեցին, որ օր առաջ առանց չափանիշներին համապատասխանել թույլ տվեցին ներկրել Եվրոպա, նույնը վստահ է մեր հետ կան, մեր ապրանքների հետ կանեն։ Նույնը օրինակ կատնամթերքը։ Այնպես չի որ շատ մեծ ծավալի կատնամթերք են արտահանում, բայց Ռուսաստանից բավականին մեծ ծավալի կատնամթերք է գալիս եւ հեղեղված են, ու որ սուպերմարկետը նայում ես, լիքը ռուսական կատնամթերք կա։ Հանգիստ կարելի արգելել, թող մեր կատնամթերքը առնեն այստեղ եւ տեղացի մեր ժողովուրդը եւ մեր հյուրերը։ Նես որ ընտրություններից հետո դա վերանալու է իմ կարծիքով, իսկ եթե չվերանա, ուրեմն ավելի երկարաժամկետ լուծումներ կառաջարկվի մեզ եվրոպացիների նաև կողմից եւ մենք էլ այդ լուծումները դիվերսիֆիկացիայի խորացման միջոցով պետք է անենք։ Ուրիշ հարց է, որ մենք տարիներ շարունակ ենք ասում իշխանություններին, որ դա պետք է արագ անել, դա պետք չի սпасել մինչեւ ոսկորին հասնի։ Նույնը բիզնեսմեններին է վերաբերում, անդադ զգուշացնում ենք, որ մի մտածեք այդ կոմֆորտ գոտիը հավերժ լինելու է, ոչ, վաղ թե ուշ Ռուսաստանը մեզանից շատ ավելին է պահանջելու իր այդ առևտրի դիմաց, քանց մենք պատրաստ ենք եւ կարող ենք տալ կամ քանց մեզ ձեռ է տալի որ տանք։ Եվ դուք այդ ժամանակ խնդիրներ եք ունենալու, գոնե ներդրումներ արեք, նոր շուկաներ գտեք, պարտադիր չի Եվրոպայում, եթե ձեր ապրանքները դեռ չեն հասել այդ որակին, մերձավոր արևելքում կլինի, 1000 ու մի շուկաներ կա մոտակայքում նույն հեռավորության վրա, ինչ որ Ռուսաստանն է, Մոսկվան է։ Հիմա կանք հետընտրական հնարավոր զարգացումներին եւ այս համատեքստում հնչող պատումներին Պերևարոտի տրամաբանության մեջ սա ինչի են պատրաստվում իրականում եւ սա ինչ ազդեցություն է թողնում հիմա Հայաստանում ներքաղաքական տրամադրությունների, հանրային տրամադրությունների վրա, զգուշացնում են, պախեցնում են, ինչ է տեղում։ Ուրեմն տեսեք, ով պետք է անի Պերևարոտը եւ ինչ պայմաններում։ Պերևարոտը անում են, եթե տեղում օրինակ ուժայինները չեն ենթարկվում գործող իշխանությանը, եթե գործող իշխանությունը չունի այդ հեղինակությունը եւ ազդեցությունը, եթե կա ժողովրդի մեջ դժգոհություն, ամբողջություն, հա, եթե կեղծվեն ընտրությունները, եթե այդպիսի բաներ լինի, ժողովուրդը դժգոհ լինի, ուժայինների մեջ դժգոհություն առաջանա, կարող է ինչ-որ բան դրսից նաեւ միջամտելով կարողանան անել։ Բայց եթե չկա այդպիսի բան, կա բավականին հստակ վերահսկողություն, թե ուժայինների, թե տեսնում ենք, չէ, ուժայինները ինչ լավ աշխատում են նաև այդ դրսի միջամտությունները չեզոքացնելու առումով, թե ժողովրդի մեջ բոլոր հարցումները ցույց են տալիս, որ մարդիկ ասում են, որ մի րոպե, ամեն ինչ էլ նորմալ
անցնում է եւ դժգոհությունը չկա այն ինչ որ նույնիսկ մի տարի կար վերացել է մեծ մասամբ մարդիկ ասում են որ ազատ արդար ընտրություններ լինելու այդպիսի տրամադրություն ունեն այդպիսի տպավորություն ունեն այս ընթացքից ինչի պետք է հետո դուրս գան ինչ որ խժդժություններին մասնակցեն կամ այդ կներեք այդ փողով ընտրողները պետք է գնան բան ինչ որ պերևարոտի մասնակցեն մտածելով որ այնտեղ կարող է խնդիրներ նաև ունենան ամենակիչը եթե ոչ ֆիզիկական խնդիրներ ունենան կարող է գնան ուղղակի մեկուսացվեն բերթերում հայտնվեն եթե օտար շահեր սպասարկող ինչ որ միջոցառումների են մասնակցում կամ սպասարկում դրանք իհարկե չեն անելու դրանք այդ մարդիկ փողը հո չեն վերցնում որ մի բան էլ ինչ որ իրենց զոհաբերեն ինչ որ բանի համար այնպես որ հիմքեր չկան դրա համար Մեկ հարցելու ավարտենք, ես գիտեմ, որ դուք Հայաստանում չէիք, մասնակցում էիք գլոբալ անվտանգային ֆորումի, ինչ ֆորում էր, ինչ էիք քննարկում, ինչքանով էր։ Ամենամյա ֆորում է Պրագայում տեղի ունեցող, որտեղ մասնակցում են եվրոպական հիմնականում երկրներից, բայց նաև աշխարհի այլ տեղերից պետական պաշտոնյաներ, փորձագետներ, քաղաքագետներ, քաղաքական գործիչներ Եվ շփվելու հնարավորություն է լինում բավականին լայն սպեկտրի հետ մարդկանց եւ այնտեղ հետաքրքիր էր մի քանի դրվագ կար, չեմ հասցնի ամբողջը պատմել ցավոք սրտի, եթե արդեն ժամանակ չկա։ Մենակ մի դրվագ ասեմ, հենց ձեր այս վերջի հարցի հետ կապված Խոդորկովսկին այնտեղ պանելային քննարկման հնարավորություն ունեցանք խոսելու եւ հարց տվեցի, թե հրապարակային էր ընդորում, ասացի դուք ավելի լավ եք ճանաչում Պուտինին էլ, Ռուսաստանի իրավիճակին էլ տիրապետում եք։ Ինչ եք կարծում ինքը կհատի կարմիր գծերը Հայաստանի հետ իր հարաբերություններում, այդ թվում կարող է ինչ որ ռազմական էսկալացիայի կամ ինչ որ միջամտության դիմի։ Գազից չեմ կարծում, որ Ռուսաստանի հասարակությունը այսօր պատրաստ է երկրորդ ինչ որ նման ճակատ բացելու, այն էլ Հայաստանի պես երկրի հետ։ Այնպես որ ես էլ ըստ էության նույն տպավորություն ունեմ Ռուսաստանի այսօրվա իրավիճակից նաև եւ Պուտինի վիճակից, հա, նաև հոգեկան, հոգեբանական վիճակից էլ, չեմ խոսում տնտեսության վիճակից եւ ռազմական առումով, այնպես չի էլի, որ կարելի է Հայաստանում հեշտ ինչ որ ոնց որ իրենք ենթադրում են, որ Կիև պետք է փուչիկներով մտնեն եւ այլն եւ հիմա 4 տարի մտնեն ճղայջի մեջ չեն կարող դուրս գան, Հայաստանում էլ ինչ որ խրդժություններ անել ընդհանրապես որևէ հիմք չունենալով եւ առաջի հերթին զոհաբերելով փաստացի իրենց այստեղի խամաճիկներին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին այսօր աշխարհում այնքան արագ են տեղի ունենում փոփոխությունները, որ պետությունների իշխանությունները հաճախ նույնիսկ ժամանակ չեն ունենում մտածելու համար։ Հայաստանը հայտնվել է մի իրավիճակում, որտեղ որ իսկապես բախվում են տարբեր աշխարհակաղակական կենտրոնների շահերը եւ Հայաստանի որոշումը կարևոր նշանակություն ունի մեր առաջիկա տասնամյակների համար, կարելի է ասպես ասել։ Իսկ թե ինչպիսի որոշում կկայացնի, մեծապես կախված է նաեւ հունիսի 7-ի ընտրություններից, որով կորոշվի Հայաստանի տեղը, դիրքը եւ ուղղությունը առաջիկա տարիների համար։ Սա Ազատ զրույցներ Free News-ի եթերում ես զրուցում էի վերլուծաբան Ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ Հովսեփ Խոշոզյանի հետ։ Շնորհակալություն, որ հետևում եք, լավ մնացեք, կհանդիպենք։